Եթե դուք մտածում եք վերացել աջակի ջուկին, ապա դուք սխալվում եք, ինչքան է որ թեմանահին, ուրեմն աջակի ջուկին ես ասում եմ նույն թափթփուկին, կլնի տղական մեկին, փետին, դրանք թքին, աջակի ջուկի դու, կամ ռատատու, վեկալ կո կողքի կաթը դու, դա վերաց տուզ, բրատ դու, ջոկի, աջակի ջուկին ովա բրո կլուխը պոկի, մակի դեմքին դուրը բրո, այսօր տղեքը նման չեն տղեքի, հումորուքն էլ կապ չունի վրեքի, որ գտնեք ու բռնեք դրանց բերեքից, որ գտնեք ու բռնեք դրանց բերեքից, չի վերացե, կալիքը ջակի ջուկի, ծակի ծուկի, դեպա թափթփուկեն, բրո, պետքա տպել դեպա թափթփուկին, որտև էլ ջակիները շատանում են տղական մեկին, ջակի ջուկի ռեպերները մտնում են տները, երբ որ քուչեքում հաճում են շները, ջակի ջուկիները մտնում են բները, հետո կլիպերում խաղում են դերերը, դերերը, դերերեն, կադրում սաղ գանգստերներեն, դերերեն, դերերեն, սաղ ջակի ջուկի, ջակի ջուկի, let's go party with me, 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 ջակի ջուկի տղական է, ջակի ջուկի կին, ջակի ձուկի կին, տարան սրսկին, ջակի միցիլին, ռեպից մենակ վերկալել են կապիշոն ու միմիկան, լիկը կան, ջակի ջուկիները մեկը կան, ժեստերը շարժ ու ձևը մեկը կեպ կան, ուրիշ ոչ մի բան, ռեպից ոչ մի բան, գանգստերի դեմքով կլիպի տղեն, մտնում է պատերի ծակը, թե չէ կլղեն, ախր մենք քեզ ինչ ենք արել, վեկա ջան, թողեք գնանք էլի, Էլեն չոն ու ցիկան մեզ փարթի են հրավիրել, ուշանում ենք, ասեք ինչ անենք, որ թողեք գնանք, թողեք ջան, Անգի դե Պոլին, տես քոլին Պոլին, հոմի, ես քոլին Պոլին, լոմի, ու կամաշ չզանգի Պոլի, մի գծի, մի ձկի, մի գծի, մի գծի ֆիզիկա, պեդիկը, կրտիկա, նիտիկ, մեծիկ, անալիտիկա, դրանց չի ճանաչում Հայաստանը կամ ես քյուրքը, դրանք դառան 13 տարեկանների կուրքը, երկեր են գրում աղջիկների համար, ես քոնն եմ, դու իմն ես, ես իմն եմ, դու քոնն ես, երկերը գրում են ապե դեմքերով գենգստա, մեկ էլ գրուկ թափվում են արցունքները, բարերը, տարերը, լացում են գանգստերները, բարերը, տարերը, սաղ ջակի ջուկի, ջակի ջուկի, let's go party with me, ջակի ջուկի, let's go party with me, ջակի ջուկի, let's go party